Արման Թաթոյանն էլ իհարկե ցավալի է, որովհետև նա պատրաստված մարդ է, նա ունի իր ավանդը, հա, մարդու իրավունքների գծով, բայց նա որոշեց դառնալ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, արդեն նաև Տեր-Պետրոսյանի եւ մնացած շրջանակների կամակատարը, նա փորձում է դառնալ հաջորդ Բագրատ Սրբազանը, հա, դառնալ վարչապետացուն, այստեղ նա մրցակցում է կարծես թե Վարդան Ղուկասյանի հետ, կամ ինչպես նա սիրում է ասել, տավարիշ Ղուկասյան։ Եվ այստեղ մրցավազք է տեղի ունենում, թե ով կդառնա իրենց այդ վերջնական թեկնածուն կամ ով ավելի շատ ձայն կկարողանա կորզել, որպեսզի մնացածները միգուցե համախմբվեն իրենց շուրջ, ինչպես դա տեղի ունեցավ Գյումրիում կամ օկուպացված կամ մասամբ օկուպացված Լենինականում։ Արման Թաթոյանը, կարծում եմ, քաղաքական անհեռատեսություն է ցուցաբերել, երբ որոշել է հանդես գալ պետականության հակառակ ճամբարում, որովհետև կանգնել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողքին, դա նշանակում է կանգնել պետականության դեմ։